Շնորհակալություն։ Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր հարց են քննարկում Հայաստանի Հանրապետությունում օրենքի գերակայության, մարդու իրավունքների, ժողովրդավարության զարգացման տեսանկյունից Բարձրագույն դատական խորհուրդը առանցքային դեր ունի եւ շատ կարևոր է ճիշտ ընտրություն կատարել Բարձրագույն դատական խորհրդում անդամների հարցում եւ տիկին Հարությունյան, ես ձեզ հաջողություն եմ մաղթում այս գործում, բայց ձեր թույլտվությամբ այս թեմայից պիտի շեղվեմ եւ մեկ այլ հարցի անդրադառնամ, որը վերջին շաբաթվա ընթացքում լրատվական հանրային դաշտում ինչ որ քննարկումների առիթ էր դարձել։ Հարգելի գործընկերներ, ես վստահ եմ դուք գիտեք, թե ինչ բան է իսպանական ամոթը։ Երբ ուրիշի փոխարեն, հոգեբանական երևույթ է, երբ ուրիշի փոխարեն ամաչում ես։ Մի բան է իսպանական ամոթը, մեկ այլ բան է իսպանական ամոթը Իսպանիայում։ Նախորդ շաբաթ Վալենսիայում, Իսպանիայի Վալենսիա քաղաքում տեղի էր ունենում Եվրոպայի ամենամեծ քաղաքական ընտանիքի, Եվրոպական ժողովրդական կուսակցության համագումարը, որին Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի պատվիրակության կազմում հրավիրված ենք մասնակցելու ես եւ տիկին Մարիա Կարապետյանը։ ԵЖԿ-ն Հայաստանում ունի երկու ասոցիացված դիտորդ անդամներ, դա Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է եւ Ժառանգություն կուսակցությունը։ Եվ այս կուսակցությունների ներկայացուցիչները եւս մասնակցում էին կոնգրեսին, պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը եւ Ռաֆի Հովհաննիսյանը։ Հիշում եք, այդպիսի քաղաքական գործիչ կար, որը 2013 թվականին Սերժ Սարգսյանի հիմնական քաղաքական մրցակիցն էր, հետո հանուն Սերժ Սարգսյանի աղոթեց Ծիծեռնակաբերդում Վովա Գասպարյանի հետ, հետո 2017-ին Քոչարյանի խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի դաշնակիցն էր։ Այդ քաղաքական գործիչը կա եւ ներկայացնում էր իրենց կուսակցությունը այդ համագումարում։ Համագումարի մեկնելուց առաջ մենք իմացանք, որ մի շարք, մի քանի պատգամավորներ, Եվրոպական պարլամենտի անդամներ որոշել են Հայաստանի վերաբերյալ բանաձև ներկայացնեն համագումարի դատին, որի տեքստին մենք ծանոթացել ենք մեկնելուց առաջ եւ բավականին լավ բանաձև էր։ Իհարկե մենք չենք կարող որևէ կերպ դեմ լինել նման բանաձևի ընդունմանը, մասնավորապես բանաձևը խոսում էր Հայաստանում ժողովրդավարական առաջընթացի, մարդու իրավունքների, օրենքի գերակայության բնագավառում ռեֆորմների մասին, Եվրոպական միության հետ մերձեցման մասին, մեր ընդունված օրենքներ գովաբանվում վերջերս, ՍԵՊԱ-ի կիրարկման առաջընթացի մասին էր խոսում, աջակցում էր Հայաստանի Եվրամիության միջև տնտեսական հարաբերությունների հաստատմանը, վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկին, հարևանների հետ հարաբերությունների կարգավորմանը, կոչ էր անում ազատ արձակել գերիներին եւ նաեւ խոսում էր խաղաղության խաչմերուկ կառավարության նախագծի մասին, որը որպես խաղաղության համար լավ երաշխիք։ Ահա այսպիսի բանաձև, որը շատ դրական լույսի ներքո է ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը, բայց հասնելով Վալենսիա եւ մասնակցելով կոնգրեսին, մեր եվրոպացի գործընկերները տարակուսած մեզ մոտենում էին եւ ասում էին, որ ձեր հայ գործընկերները ուզում են, որ բանաձևը դուրս բերվի այս համաժողովի օրակարգին։ Ահա այս պահին առաջ է գալիս այդ իսպանական ամոթը եւ իսկապես մենք տարակուսած էինք, որ նույնիսկ այդպիսի հարթակներում Հայաստանի ընդդիմությունը կարող է նման կերպ հանդես գալ։ Ցավոք այդ քննարկումը, որտեղ քննարկվում էր բանաձևը, նախապես փակ էր եւ ես չեմ կարող ցիտել, թե ինչեր էին խոսում Ռաֆի Հովհաննիսյանը եւ Հայկ Մամիջանյանը, բայց դա խայտառակություն էր եւ նրանք ուղղակիորեն պայքարում էին Հայաստանի Հանրապետության շահերի, Հայաստանի Հանրապետության դեմ։ Այնուամենայնիվ բանաձևը մտավ ԵԺԿ համագումարի օրակարգ եւ հետո նաեւ գրեթե միաձայն դեմ առանց դեմ քվեարկության, 3 ձեռնպահ քվեարկությամբ ԵԺԿ-ն ընդունեց այդ բանաձևը։ Դրանից առաջ էլ մեր գործընկերները մոտենում եւ ասում էին, որ ձեր հայ գործընկերները մոտենում են եւ ասում են, խնդրում ենք դեմ քվեարկեք, բայց փաստորեն որևէ մեկին համոզել չի հաջողվել, որպեսզի այդ բանաձևին դեմ քվեարկեն։ Հիմա այսպես բանով ամբողջ հանրապետական կուսակցությունով, Հայկ Մամիջանյանով, Արմեն Աշոտյանով, մերժված Սերժ Սարգսյանով լծվել են այդ բանաձևը դատապարտելու գործընթացին։ Ասում են, թե այդ բանաձևը գրվել է ԿՊ գրասենյակներում։ Շատ տարակուսելի է այս պնդումը, որովհետև այդ պարագայում, օրինակ, Եվրոպական պարլամենտի բանաձևերը եւս գրվում են ԿՊ գրասենյակներում։ ԿՊ գրասենյակում է, օրինակ, մշակվում Միացյալ Նահանգների հետ ռազմավարական գործընկերության փաստաթուղթը, ԿՊ գրասենյակում են գրվում Լրագրողներ առանց սահմանների կազմակերպության զեկույցները, Freedom House-ի զեկույցները, Transparency International-ի զեկույցները։ Փաստորեն, այս բոլոր Հայաստանի ժողովրդավարության, մարդու իրավունքների բնագավառում ձեռքբերումների վերաբերյալ զեկույցները մեր գրասենյակում են գնում, ինչը փաստորեն աշխարհի ամենաուժեղ կուսակցությունն ենք մենք եւ մեզանից իսկապես պետք է անհանգստանալ։ Նաև ասում են, որ իրենց հաջողվել է փոխել հայտարարության տեքստը։ Այո, իրենց հաջողվել է հայտարարության տեքստից դուրս բերել մեկ նախադասություն, որի մեջ ասվում էր, որ Եվրոպական ժողովրդական կուսակցությունը ողջունում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Սա իսկապես նրանց հաջողվեց եւ իրենց հաջողվել է մի զեկույցի հղում բերել այդ բանաձևի տեքստ, որտեղ կար Արմեն Աշոտյան բառակապակցությունը։ Սա է իրենց հաջողածը։ Հա, ու ասում են, որ Եվրոպական միության հետ մենք ենք, որ հարաբերությունները զարգացրել ենք, մենք ենք, որ ստորագրել, բանակցել եւ ստորագրել ենք ՍԵՊԱՆ։ Միշտ մոռանում են եւ այսպես ժողովրդի ողջախոհության բանն, հա, ողջախոհությունն են կասկածի տակ դնում, իսկ ինչի արդյունքում ՍԵՊԱՆ բանակցվեց եւ ստորագրվեց։ Ասոցիացման համաձայնագրի չստորագրման 2013 թվականի սեպտեմբերի 2-ը որևէ մեկը չի մոռացել։ Բայց ես կարծում եմ, որ հանրապետականներին այս բանաձևում հատկապես մեկ պարբերություն էր շատ անհանգստացրել։ Այդ պարբերությունն ասում էր, որ Հայաստանը հեռատես քայլեր է կատարում, դառնալու ավելի սուվերեն եւ ժողովրդավար երկիր, առանց անցյալի կախվածություններից, մասնավորապես Ռուսաստանի կախվածությունից։ Եվ վստահ եմ, որ սա էր հատկապես անհանգստացնում հանրապետականներին, որովհետև այդ նույն օրերին հանրապետական կուսակցության պատվիրակությունը մասնակցում էր Եդինայա Ռոսիայի կոնգրեսին եւ խրոխտ ելույթներ էր ունենում։ Ուրեմն մենք անընդհատ քաղաքական որպես հայտարարություններ ասում ենք, որ այս ուժերը պայքարում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ, Հայաստանի Հանրապետության շահերի դեմ։ Ես եւ Տիկին Կարապետյանը ականատես եղանք դա գործողության մեջ, in action, թե ինչպես է դա կատարվում նման հարթակներում, եւ դա աննկատ չմնաց եվրոպացի քաղաքական գործիչների, ավելի քան 80 կուսակցության ունեցող Եվրոպական ժողովրդական կուսակցության ընտանիքի կողմից, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր եվրոպացի գործընկերներին, որ հետեւողական են եւ տեսնում են, թե Հայաստանում ինչ է կատարվում եւ արձանագրում են դա։ Եւ ես կարծում եմ, այս մեր ընդդիմադիր հատվածի նման գործելակերպը նույնիսկ արդեն ամոթի հարց չէ, այլ ավելի շատ ազգային անվտանգության հարց։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։